Պարմովսյան, ողջույն։ Այսօր զանգվածային լրատվամիջոցներով տեղեկություններ էին տարածել, որ դուք արտագաղթել եք Հայաստանից, Սոչի եք գնացել, Սոչից հետո Մոսկվա, ինչ-որ մեծահարուստից գումար եք ուզել, խնդրել, և այժմ դուք գտնվում եք Միացյալ Նահանգներում։ Բայց այս պահին դուք գտնվում եք մայրաքաղաք Երևանի սրտում, կենտրոնում, կխնդրեի մեկնաբանեք, էլի։ Ինչպես տեսնում ես, ներկա վիճակում Երևան քաղաքում մարդու դնացում նստած ենք միասին։ Քաղաքի կենտրոնում։ Կենտրոնում են։ Հրազդան հյուրանոցի էլեկտրոմիսուրն էլ գնացել եմ Պանեխիդա Վետամայրիկի ինձ պարապետի ծնողի Պանեխիդան մասնակցել եմ ազատ իմ համար գնացել եմ ես այդ օջախում դիքը հաց ու ջուր եմ կերել այդտեղ համանդիր եմ եղել 2 տարի Արարատի մարզում բոլորը տեսել են ես չեմ հասկանում թե այսինչ անհետեւություններա որ նման բաները ումնա ձեր տալիս ես դե ունեմ զոհված ընկերների գերեզմանոց արուն թափած ունեմ մի տնից 5 աղբերով պատերազմ ենք անցել Ղարաբաղ աշխարհը ինձ ընդհանրապես չի հարգի եթե ես դեից գնայի մենք հələ կիսատ գործեր ունենք Արցախ աշխարհի մեջ հայոց բանակի մեջ օգտակար լինելու մեր կարողությունները ներդնելու ու պետք է ենք աղբեր ունեմ թաղված դե հեր ունեմ թաղված դե 4 երեխա ունեմ այս տարի էլ հարսանիք ենք անում օգոստոսին աղջիկ եմ պահանջացնում բայց դու այդպես տպավորություն ես թողել եմ 4 երեխուն թողեմ գնամ ստեից բայց իմ ինքնասիրությունը արժանապատվությունը իմ ապրելու ձևը հենա մյուսների նման կասեի դաշտերս կփոխեի ես ծառայում եմ իմ երագույն դրոշի ասել եմ ու բազմիցս կրկնում եմ նույն բաները ասում եմ երբեմն ես այստեղ չունեմ գնալու բայց ես իրավունք չունեմ ինչ-որ սամալյոտ նստելու թե բոլորին իրավունքը ի՞նչ կա ունեմ ցավդ տանեմ էդ էլ ունեմ ազատ քաղաքացի եմ պաշտոն չեմ ուզել լավ գիտեք պատգամավոր չեմ անցել լավ գիտեք դրանից հետո նորից օրինական դաշտով ապրել եմ մաքուր իմ կյանքով ապրել եմ չեմ ուզում բից թողալ այս որ գրում են չգիտեմ մի անգամ կարելի է հավաքվել ասել արեք դրանք ինչի համար է դրում մանգապատես սարկողը դպրոց սարկողը այն ամենա լավ բաներն անողը տարածաշրջանի համար ստեղից քթորի գնա կամ վատ բան կանի մեկի հացի բղի չեմ եղել մեկի տունը չեմ վերցրել մեկի երեխուն չեմ սպանել մեկին հացը չեմ կերել չեմ գողացել ես իմ ժողովրդի հետ հանգիստ ապրում եմ Պարմովսյան իսկ հնարավոր է հետագայում որոշեք արտագաղթեք բայց ես տեղ չունեմ արտագաղթելու բայց իմ տները հողը ջուրը իմ գերեզմանները հետս պետք է տանեմ ու աղբեր ունեմ ջահել կործրած երեխա պետք է արսանի կանեմ ամուսնացնեմ նույնիսկ Պարմովսյան նույնիսկ ասում են որ մարդիկ պատրաստ են ձեր գլուխը սափրելու ձեզ սարքեն ճաղատացնեն սափրագլուխ սարքեն ձեզ ես չեմ կարծում որ այդ պոլիտիկան կարելի է խառնել այս մեր ապրելակերպի հետ մեկ երկրորդը դա չգիտեմ ով է հորին է այսօր մենք նորից եմ ասում ծառայում ենք մեր երկրին Հայաստանին այո Հայաստանի Հանրապետության դրոշի մենք հասարակ ժողովրդի նման ապրելու ենք ո՞նց ենք ապրել ճիշտ ենք ապրել վատ ենք ապրել սխալ ենք ապրել բայց 1,600,000 վարկ ունեմ ով է փակելու այդի մտածենք դրանք ինչ հնարավորություն են տալու որ բիզնեսանենք փակենք Պարմոսյան, եթե դուք եք վարկի տակ, բայց խեղճ ու կրակ ժողովրդի ինչ անի, ու դուք ժամանակին ունեցել եք նաև լծակներ, որպեսզի ազգային ժողովում բարձրացնեք այդ հարցը, որ այդ վարկերի հարցը սառեցվեին։ Եթե միտեղ գտնեք, որ ես մի աղբյուր կա, որ լծակից օգտվել եմ, ասենք, բացի իմ ազատ մանգալուց, նայել իմ խելքի շնորհիվը, որ ես չեպենես չեմ ունեցել, ապրել եմ հերատես։ Մի բան մի քայլ անելուց առաջ մինչև 5-ը հաշվել եմ նոր արել եմ որ սխալ թույլ չտա այսօրը բերես դրան որ աստված բերեց դա դեմը որ ես ոչ մի անախորություն չունեի ժողովրդը իմ հետ կապած որովի մի անշնոր բան չարեցին քանի որ ես բոլորին հասնող եմ եղել առաջինը տեսք սկսել իսկ երկրորդը եթե ինձ ունեցել եմ լծակներ ես 1% չեմ օգտագործել եթե օգտագործած լինի այսօր վարկերի տակ չէի լինի ինչ վերաբերում է ես նորից եմ կրկնում մի մարդական անգերով չէ երբեք չեմ թողա անկախ դրանից ով ուզվալնի դա առաջինը իմ մարդական անգերներից որ կա իմ նախագահ կար ծեր սակսյանն էր որպես մարդական անգեր ես նորից ընդունում եմ եւ չեմ ուրանա կյանքում
ընդհուպ միջև մնացած բոլոր մարդական ընկերներին։ Ես նորից եմ ասում, ծառայում եմ իմ երկրին։ Ոնց իմ ժողովուրդը ապրում է, այդ ձևին ես եմ ապրում։ Կարա գա գյուղը, տենակ հասարակ ժողովրդի հետ, ոնց ապրել եմ, ոնց ասել եմ, տենց էլ շարունակում եմ ապրել։ Հիմա նորից իմ գյուղերի ճանապարհները ասֆալտի պրոբլեմ ունեն։ Ուզում եմ այս քանդակը նորից շարունակեմ իմ գործողությունը։ Իմ տարածքի ասֆալտերը իմ հաշվին, իմ գրպանից, իմ ընկերների գրպանից օգտակար լինեն, որ մեքենաները հանգիստ աշխատեն, ժողովրդին գազելներն են աշխատում, որ ժամանակին տեղ հասնեն։ Միշտ 15 տարի է պահել եմ, հիմա էլ պահելու եմ։ Պամովսյան, ձեզանից հափշտակել էին զենքը, որը նվիրվել էր 92 թվականին որպես Արցախյան պատերազմ կռված եւ դրա համար նախագահի թե պաշտպանության բանակի ժամանակատարի կողմից դուք ստացել էիք անվանական զենք։ Ի վերջո գտնվավ այդ զենքը։ Ոչ, այդ զենքը չգտնվավ։ Գործնական կարծեցին, ես դիմեցի համատեղ մարմիններին, իրավապաներին, որպեսզի գտնեմ։ Եթե չեն գտել, թուղթ եկել է պատասխանը, պահել եմ, որ եթե կարա բողոքեք, եթե ուզում եք բողոքեք վերակնի, բայց իմաց չեմ գտնում։ Ես հանձնել եմ արդեն այդ թղթաբանությունը, այդ զենքի վրայից դուրս եկավ։ Եթե կգտնեն, դակումենտները կան ագրաբույր, կտան ինձ։ Եթե չէ, զաթո ափսոս է, գնաց։ Իմ համար այդ իմ մեծ պատիվ է, որ գտնեն, այն դա իշխանությանից էլ մեծ պատիվ։ Պամովսյան, առաջիկայում նշվում է Հայաստանի Հանրապետության 100-ամյակը։ Չեք ուզում 1-2 խոսք շնորհավորանք, կոչ։ Իհարկե 100-ամյակը, իհարկե մենք շնորհավորենք, մասնակցենք նաև ցանկացած ամեն հարցում, փորձենք մեր հնարավորության չափով օգտակար լինել։ Մենք երբևիցե հողից, ջրից մեր պետական կարգավիճակի հետ պրազդիկները ինչ-որ նման բաներ չենք հրաժարվել։ Մասնակցելու ենք, թեկուզ սովորական քաղաքացի։ Մասնակցելու ենք, որ մեր մասնակցությունը, ոնց են ասեմ, շատ ժողովուրդ են, ամենակից որ ասենք չեն գնալու, քիչ Երևան։ Մենք հասարակ ժողովրդի նման ենք, մասնակցենք։ Իսկ ես երբևիցե չեմ ձգտել ոչ մի պաշտոն, այն վաղ էլ չեմ ձգտել, որտեղ միշտ ուզացել եմ հեռու մնալ։ Իսկ առաջիկայում, եթե որոշվի Հանրապետությունում տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ, դուք հնարավոր է հայտ ներկայացնեք, մասնակցեք։ Եթե իմ ժողովուրդը ուզենա, որ ես իրանց կողքին, իմ տարածաշրջանի ապրողները, կյանքը ցույց տվեց, որ ես պետք եմ իրանց, եթե կզգան իրանք, ես պետք եմ իրանց, ինչի՞ չէ, ազատ անկախ Հայաստանն է, մենք պետք է մեր ներդրումն ունենանք ցանկացած պահի, ու հետ չենք կանգնի ոչ մի բանից։ Եթե ժողովուրդը ասեց, խնդրում ենք, դու եղի մեր պատգամավորը կամ դու եղի մեր համայնքապետը, համայնքապետ չեմ գնա կյանքում, որտեղ արգահավաք չեմ ուզում աշխատել, դա իմ կարծիքն է։ Այսօր, բայց մի բան կասեմ, միգուցե չգնամ, ժողովրդին էլ չեմ մերժի, բայց օգնենք մեր իմացած ջահելին, որ այսօր ջահելների ապագան երեխեք ունենք, համասանները վերջացնում են, պետք է իրանց տեղ ունենան աշխատելու։ Ես օրինակ երևի սխալ ասեցի, չեմ ուզի եթե ոչ պատգամավոր, ոչ էլ մի պաշտոնի, ես կուզեմ մեր Ջահել Պակալենյան հասցնի այն աստիճանի, որ մեր երկիրը արդեն համբյուտի դարը լինի, որ որևէ մեկին չխնդրես այս հարցը իմ համար արա, հենց միանգամից առանց հերթի, առանց որ մի բանի թղթաբանությունով վերջացնենք այդ ամեն ինչը։ Ոչ էլ ապրելու կերպարը, ոչ էլ Հայաստանը կլքեք։ Եթե ես ձեզ ասեցի, որ ես գերեզմանոց ունեմ, եթե լքելու ունեի, հիմա կդավաճանեի ես իմ մարտական ընկերներին, կդավաճանեի մեր գերեզմաններին, կդավաճանեի դրեսը չ։ Կյանքում ուզում եմ իմ երեխեքի դեմը պարզելեսով ապրել, իմ ընտանիքը, ինչքան կապրեմ, և ուզում եմ վերջին հաշվում այն շմայս կլիչքը, որ մնացել է, դա կլիչքա չի, պատերազմի շմայս էր ավտոմատից մնացել է, ուզում եմ շմայս մերնեմ, իմ այդ պատերազմի անունը ուզում եմ չկորցնեմ, չդառնա դեռի թաշկինակ, ի ճանապարհով գնացել ենք, վերջացնենք, այս է երևի մեր պրիձել նեղը, մինչև հիմա
Սրանից հետո էլ նույն ձևի, գիտես, հիսան նույն ձևի ասելով օրենքով եմ ապրել ես միշտ։ Չեմ օգտվել ոչ մի տեսակի լզակներից։ Սրանից հետո էլ նույն ձևի ապրելու եմ, եթե բիզնես էլ դրեցի, երևակայելու եմ։ Ես միշտ այդ հարցերում ինչ-որ դաժեվի փոքր։ Իսկ նախկինում բիզնես չեք ունեցել։ Ընդհանրապես չեմ ունեցել։ Ընդհանրապես չեմ ունեցել։ Հարկեր, կանոնավոր մուծում։ Չէ, չեմ ունեցել, նոր ջերմոստեր եմ սարքում։ Արդեն երևի 10 հոգի կաշխատեն։ Հարկերը կվճարենք, ֆիլմայինք բացել հենա։ Ոչ մի լավ կլինի, մի 6 ամիս հետո լավ կլինի, աշխատողներն կլինի։ Հիմա զավոդը ճանապարհին է գալիս Գերմանիայից։ Այդ մրգերի մեծ զավոդ է գալիս։ Հիմա պետք է 100,000 եվրո ճարեմ, որ հաստամուշ կանեմ, որ այդ գյուղ մթերքները բոլորի, որ չփչանա, ամբողջը բերեն, հանձնեն, գյուղեին արտադրելու, որ Ռուսաստան հանենք։ Հիմա բդի այդ փողը դրանք որտեղից են ճարեմ, վարկը եթե այժմ գնով կտան, հիմա սպասվեն իմ խաբարին։ Ես հենց չգիտեմ ումը պետք է դիմեմ։ Հենց չգիտեմ ումը պետք է դիմեմ այդ հարցում, որ փող պետք է միջնորդի, որ մեզ վարկտան 100,000 եվրո կամ օգտեն չնչին տոկոսներով, որ ես հենց զավոդը Ռաստամոշկանեմ, բերենք տեղադրենք, հասցնենք, որ ժողովրդի իրանց բերք ու բարիքը այն, որը որ դուս են հանում, հանեն, այն մնացած են, որ էժան գնելով պետք է թափեն, որ բերեն նորմալ գնով տան մեզ, այդ չտուժվի։